դառնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Ընդհանրապես ինձ համար ոչ միայն ոստիկանության համակարգին է վերաբերում, ընդհանրապես ինձ համար անհասկանալի են այն մարդիկ, ովքեր դեռևս շարունակում են այս հանցավոր իշխանությանը մասը կազմել կամ կառավարության որոշակի փոփոխություն եղավ, մարզպետների փոփոխություն եղավ, ես դրանց համարում եմ ուղղակի անհայտենիք մարդիկ, ովքեր որ պատրաստ են այսօր ծառայել այս ազգադավ իշխանությանը։ Ինչ վերաբերում է ոստիկանությանը, տեսեք, ասում եք 4-5 հոգի արդեն դուրս են եկել։ Իհարկե չեմ ուզում ես իրենց ասել շնորհակալություն, բայց մեր հասարակությանը ուզում եմ հստակ ասել, որ այդ ոստիկանության աշխատակիցներն են, որ կազմել են մինչ այժմ ոստիկանության այդ արժեքային համակարգը, դա ոստիկանության սերունդն է։ Եվ վստահ եմ, որ այդպիսիները դեռևս շատ են եւ կարծում եմ առաջիկայում ես խոսքը կասեմ, բայց այսպես շարքայիններին մինչև շարքայիններին անդրադառնալը մենք հասկանանք, թե ով է այսօր ոստիկանության պետը, մի դժգույն, դժբախտ, գորշ անձնավորություն, մի մարդ, որը անկախության տարիներից հետո ոստիկանապետերի մասշտաբով ոստիկանությանը ամենաստորացուցիչ ծառայություն մատուցած անձն է, ուղղակի փշրեց հասարակություն ոստիկանություն այն կապը, հասարակության վստահությունը ոստիկանների նկատմամբ։ Բայց այստեղ միևնույն ժամանակ ես մինչ այս նաև փորձում էի խնայել, բայց հիմա պիտի անդրադառնամ եւս մեկին, որի հետ մենք ժամանակին աշխատել ենք, նրա հայրը շատերը կճանաչեն Վլադիմիր Մովսիսյանին։ Շատ պետական, իհարկե, միանշանակ շատ հարգարժան մարդ, որը եւ կոմունիստական ժամանակաշրջանի կենտրոնի քարտուղարը եւ նորակախ Հայաստանում մինչեւ իր մահը նրան վստահվեց պաշտոն եւ ինքը իսկապես աշխատեց, շատ լավ աշխատեց եւ հանուն պետության, հանուն ազգի աշխատեց։ Բայց ես չեմ կարողանում հասկանալ Մովսիսյան Վարդանին, որի հետ մենք աշխատել ենք, ժամանակին եղել է մասնագիտությամբ բժիշկ, աշխատել է բուժվարչության պետ։ Նա այն գավառական ծաղրացու Հայկոյի միջնորդությամբ հայտնվեց ոստիկանության պետի տեղակալի պաշտոնին։ Հիմա Մովսիսյան Վարդան, դու ունեցել ես շատ իսկապես փառահեղ հայր, լուսահոգի Վլադիմիր Մովսիսյանը, ոչինչ չես սովորել իրանից։ Ինչ կարող ես դու տալ ոստիկանության համակարգին։ Հասկանում ես, որ քո ներկայությունը արդեն իսկ տաք ու կանկյունում նստած ես, հասկանում ես, որ քո ներկայությունը ուղղակի վարկաբեկում է ողջ համակարգը։ Մտածում էի, որ այդ ժամանակահատվածում այնուամենայնիվ Վարդանը իր մեջ ուժ կգտնի եւ այս դավաճան ազգադավ իշխանությանը մասնակիցը հանցակիցը չի լինի, բայց հասկացա, որ ինքը իր մեջ այդ ուժը չկարողացավ գտնել։ Ես իհարկե չեմ անդրադառնում այն լուրերին, այսպես ասած, որ բուժվարչության պետեղած ժամանակ դեղերը սեփական ինչ-որ տարբեր անձանց անուններով գրանցված դեղատներում էր հայտնվում, չեմ անդրադառնում, որ այս 2.5 տարվա ընթացքում կան լուրեր, որ մի քանի 100 միլիոնի, ասենք, հափշտակության գործ կա եւ նրան հնարավորություն են տվել ինքնամաքրվելու։ Ես դրանց չեմ անդրադարձում։ Ես անդրադառնում եմ ուղղակի խնդիրը բերում եմ բարոյական հարցություն։ Բա ինչ օրինակ պիտի ծառայես դու որպես ոստիկանության պետի տեղակալ քո ենթականերին։ Ոչ թե Վարդանի եւ այս տխրահարճակ ոստիկանության պետն են ոստիկանություն, սրանք ոստիկանի խեղաթյուրված կերպարն են։ Այ ոստիկանի իսկական կերպարը այն տղաներն էին, այն 4-ը, 5-ը, որոնք որ դուրս են եկել։ Եվ մեկ էլ միևնույն ժամանակ ուզում եմ դիմել ոստիկանության ծառայողներին, հարգելիներս, այս ժամանակահատվածում, եթե դուք ձեզ մեծ ուժ կգտնեք, կհարգեք ձեր ընտանիքները, ձեր երեխաներին, ձեր ծնողներին, կարող եք զեկուցագիտ գրեք, ես հիմա կհուշեմ նաև ինչ բովանդակության զեկուցագիտ գրեք, որպեսզի դուք կարողանաք հետագայում 15-20 օր հետո անպայմանորեն դուք նորից վերականգնվել եք։ Ով է լինի ձեր ոստիկանության պետը, հասկացեք, իրավիճակ է փոխվել, եւ այս հանգամանքներում բնականաբար դուք միանշանակ կվերականգնվեք։ Գրեք ձեր զեկուցակները, որ ստեղծված իրավիճակում անհնարին եմ համարում իմ հետագա ծառայությունը ոստիկանության համակարգում, խնդրում եմ ինձ ազատել զբաղեցրած պաշտոնից եւ ոստիկանությունում ծառայությունից։ Հետևաբար միևնույն ժամանակ ուզում եմ ընդգծել, որ դուք ֆինանսական որևէ խնդրի առաջ չեք կանգնի, եթե դուք մտածում եք, որ նաեւ ֆինանսապես կտուժեք։ Ես ձեզ վստահեցնում եմ ուղղակի, որպես գնդապետ, որպես տղամարդ ես ձեզ վստահեցնում եմ։ Այս կամ այն կերպ ձեր դրամական փոխհատուցումը դուք անպայմանորեն ստանալու եք, դուք անպայմանորեն կվերականգնվեք։ Այսօր դուք պիտի ցույց տաք, որ դուք չեք կարող լինել այս ազգադավ իշխանության հենարանը։ Այսօր իշխանությունը պաշտպանվում է միայն ձեր վահանների հետևում։ Ցուցաբերեք արժանապատվություն, խնդրում եմ։ Դուրս եկեք, միայն այս 4-ը չեն, որ սերուցքն են կազմում։ Իհարկե մասնակից եմ, իհարկե մասնակից եմ, միանշանակ մասնակից են դառնում, և դրա համար եմ ասում, ոստիկանության համակարգում կան փառահեղ տղեկ կան, շատ լավ, իսկապես դաստիարակություն ստացած, իսկապես լավ ծնողներ ունեցող, իսկապես լավ երեխաներ ունեցող, ես վստահ եմ, ուղղակի վստահ եմ, և խնդրում եմ ձեզ, օր առաջ ձեր մեջ այդ ուժը գտեք, դուք բացարձակապես ոչինչ չեք կորցնելու, ոչ ֆինանսական կորուստ ունենաք եւ դուք արժանապատվորեն կվերականգնվեք վաղը մյուս օր ձեր նույն պաշտոններում կամ չգիտեմ, ավելին չեմ խոստանում, բայց այնուամենայնիվ ես իրավունք չունեմ խոստանալու, ով էլ լինի, բայց ես ձեզ վստահաբար ասում եմ, որ դուք կվերականգնվեք ձեր պաշտոններում եւ անպայմանորեն ձեր դրամական փոխհատուցման հարցը կլուծվի։ Արժանապատվորեն հեռացեք եւ արժանապատվորեն կվերադառնաք եւ դուք կլինեք համակարգի այն սերուցքը, այն արժանապատիվ ոստիկանը, համազգեստի պատիվն ու արժանապատվությունը հարգող ոստիկանը։ Խնդրում եմ, մի դարձեք այս հանցավոր իշխանությանը, Նիկոլին, ազգադավին հենարան մի դարձեք։ Եվ վերջում, հա, ինչին եք հավատում, ում եք հավատում, ինչպես եք լուծում տեսնում, կա ինչ-որ մարդ, որ կոնկրետ հավատում եք, հնարավոր է, որ համախմբեն այդ անձի շուրջ, կամ այդ ուժերի շուրջ, չգիտեմ, և երկիր այս վիճակից հանեն։ Բայց երևի գերխնդիր այս պահին հեռացնելն է, այս աղբը հեռացնել, հետո նոր։ Իհարկե այս աղբը պետք է հեռացնել, բայց այնուամենայնիվ ես չեմ ուզենա, ես իմ խոսքի սկզբում էլ ասեցի, որ երբ որ նախագահ Քոչարյանը հանդես եկավ մամուլի ասուլիսով, հարցերին պատասխանեց նրա գրողի, շատ շատերը երեսուտեկվեցին նախագահ Քոչարյանը եւ վստահաբար կարող եմ ասել, որովհետեւ ես շրջում եմ ժողովրդի մեջ, շփվում եմ շատ շատերի հետ եւ շատ շատերը մտածում են, որ այնուամենայնիվ այս իրավիճակից կարող է երկիրը դուրս բերել նախագահ Քոչարյանը, բայց այնուամենայնիվ, քանի որ այսօր ընդդիմությունը ներկայացել է Վազգեն Մանուկյանին, Վազգեն Մանուկյանը բավականին լուրջ ճանապարհ անցած անձնավորություն է, ճգնաժամային ցույց է տվել իրեն, որ ինքը ճգնաժամային նաև կառավարիչ է, եղել է առաջին վարչապետը, պետնախարար, պաշտպանության նախարար, հանրային խորհրդի նախագահ, լուրջ ճանապարհ կազմակերպած եւ լուրջ քաղաքական գործիչ է։ Հետևաբար նաև նախագահ Քոչարյանն էլ շեշտեց, որ ինքը սատարում է եւ օժանդակելու է Վազգեն Մանուկյանին։ Վազգեն Մանուկյանին այսօր սատարում է հասարակության մի ստվար զանգված։ Այն, որ դեռևս չի երևում հրապարակում, դա դեռևս չի նշանակում։ Ես նորից էլի պնդում եմ, վստահ եմ, որ առաջիկայում մենք ունենալու ենք բավականին լուրջ զանգվածային միջոցառումներ եւ նույն հասարակական ճնշման ներքո մենք կարողանալու ենք հեռացնել։ Ես չգիտեմ, անկեղծ եմ ասում, ես ընդդիմադիր գործիչների հետ որևէ առնչություն չունեմ, ուղղակի ժողովրդի հետ որ շփվում ես, իրենք նաև դա են առաջ քաշում, ասում միգուցե ժամանակն է, որ Վազգեն Մանուկյանը ներկայանա իր կինետով։ Գիտեք, հեռացումը այսպես թե այնպես Նիկոլ Փաշինյանը, դա մի օր կմնա, թե մի շաբաթ կմնա, Նիկոլ Փաշինյանի օրերը, ժամերը հաշված են։ Ինքը չի կարող այսպես շարունակել, այսպիսի զանգվածային միջոցառումներով, ոստիկանության վահանների հետևում պաղկվելով, դու չես կարող իշխանություն պահել։ Գնալու ես բռնությունների արունը թափվելու, դա ավելի ես ծանրացնելու, ավելի ես բարդացնելու քո վիճակը, ոչ միայն քո վիճակը, քո ընտանիքի վիճակը, քեզ հստակ ընդգծվեց, ասեցին, որ նաև քո եւ քո ընտանիքի անվտանգության երաշխիքներ են տալիս։ Հեռացիր գնա, ինչ ես ուզում։ Գնա թող տեսնեք մեր երկերի հետ կապված մեր անվտանգության խնդիրները ինչպես են կարգավորելու։ Դու չես կարող, դու անկարող ուժ ես, ապիկար ես, ապաշնոր ես։ Եվ 2.5 ես 3 արդեն 2.5-ից ավելի տարիները ցույց տվեցին, պատերազմական իրավիճակը ցույց տվեց։ Դու դարձան փորձելու ես մեղավորներ գտնել եւ հասարակությունը պիտի հասկանա, որ մենք վաղը միսօր լուրջ բավականին ֆինանսական եւ ֆինանսական տնտեսական կոլապսի առաջ են գալու։ Կալված Թուրքիա հայերի գումարը մենք տեսանք, չէ՞, այդ Լոս Անջելեսի հայերը, որ այդ սիրա տոչորս ոտքերի տակ էին Նիկոլ Փաշինյանի առաջ, տեսան իրաց գումարները, ինչ լավ գնաց պատերազմի դաշտ գնաց։ Եվ համայնական, այո, եւ համայնական հիմնադրամից Արցախի գնաց բյուջե, հետո պիտի գնա իմ քայլականների պարգևավճար, որտեղ բյուջեից են ստանալու։ Էս է շատ սիրուն նվեր են։ Անզելա ջան, քանի որ Արցախի մասին Լոս Անջելեսից այո, այդ բոլոր այդ որ ասում են թե սրանք երիտասարդ են, իրավիճակը դեռ չեն տիրապետում, կսովորեն, բայց զատո Ես հատուկ եմ ասում, որ ինչքան պատասխանատու են Լոս Անջելեսի հայերը, որ այնտեղից վայրահաչում էին, ինչ-որ կոչերով, բան, Նիկոլի պաշտպանեք, չգիտես ինչի, որևէ մեկը չի գալիս այստեղ ապրելու, իր սիրելի Նիկոլ Փաշինյանի թիմի հայերը Հայաստանում ապրելու։ Դե եթե էսի կոչերը սրանց կոռուպցիոն էս ողջ շղթան, այս իշխանությունների գնալուց հետո այդ ողջ շղթանը բացահայտվեց։ Բայց քանի որ մենք խոսեցինք Արցախի մասին, մի շատ միգուցե նաև ցավոտ հարցի անդրադառնանք, տեսեք Արցախի մեր հայրենակիցները, երբ որ մենք այն ժամանակ ուղղակի ունենալով արդեն իսկ օրինակը, թե ինչ խայտարակ վիճակում մեջ է գտնվում Հայաստանը, մենք քանի անգամ խնդրեցինք, գոչ արեցինք, որ միակ հնարավոր ձեր տեխնացում, որ կարող է տեր կանգնել Արցախին, դա Վիտալի Բալասանյանն է։ Եվ ինչ էին անում մեր Արցախի հայրենակիցները։ Արայիկ Հարությունյանին այս տխրահռչակ բիզնեսիվ մեկ բիզնեսմեն Արայիկ Հարությունյանին ով հասրել է պատերազմից առաջ իր հողերը ծախել։ Նայեք, ինչ էր անում։ Նույն Արայիկ Հարությունյանին, որը եղել է Արցախի վարչապետը 12-13 տարի, Արցախի վարչապետին դիմում էին, ասում են, որ մենք այսպիսի ծայրահեղ սոցիալական վատ վիճակի մեջ ենք հայտնվել, մեզ կեղեքել են, թալանել։ Քեզ թալանողի առաջ կանգնել ես, ասում ես ինձ թալանել են։ Թիվ մեկ թալանչին եղել է Արայիկ Հարությունյանը։ Այդ ով չգիտեր դրա մասին։ Դուք արեցիք ժողովուրդ, ես հիմա չեմ չարախնդում, ներողություն եմ խնդրում, բայց հարգելի արցախցիներ, դուք նախատեսում էիք, դուք ցանկանում էիք այս հետևանքը եւ ստացաք դա։ Բայց չէ՞ որ մենք ձեզ զգուշացնում ենք։ Եվ դրա համար էլ հիմա մեր հայրենակիցներին դարձյալ զգուշացնում ենք։ Ժողովուրդ, հասկացեք, գիտակցեք, մենք երկիր ենք կորցնում, պետություն ենք կորցնում, պետականություն ենք կորցնում։ Երկիրի մի հատվածը կորցրել ենք, մենք ընդհանրապես պետություն, պետականություն, անկախություն ենք կորցնում։ Եվ նորից առիթ ունեցել եմ ասելու, մեկ անգամ եւս կասեմ, որ ես միշտ էլ կողմնակից եմ եղել մեր եւ քաղաքական եւ ստրատեգիական գործընկերոջը, հա, Ռուսաստանի հետ հարաբերությունների խորացմանը, սերտացմանը, բայց այսօր պիտի արձանագրեք, որ այս փառունակ, անփառունակ Նիկոլ Փաշինյանի շնորհիվ, այս տխրահարճակ, այս ողորմելի շնորհիվ, մենք արդեն հայտնվել ենք վասալային կարգավիճակում։ Եվ պիտի մենք ունենանք իշխանություն, որը կարողանա Ռուսաստանի հետ հարաբերությունները բերել, հավասարը հավասարը։ Նշանակեց, որ առավոտից երեկոն ասի, ինչ է բանը, մենակ մենք մնանք իշխանության, խոսքը Վաղարշակ Հարությունյանի մասին է։ Ասեք նույն Վաղարշակ Հարությունյանը, սա հիմա նախկինա թե նորա։ Այդ տխրահռչակ Վաղարշակ Հարությունյանը։ Լավ նշանակվել է, նայեք, նույն Նիկոլ Փաշինյանը, նույն Վաղարշակ Հարությունյանը նշանակել է Պաշտպանության նախարարի իսկ ժամանակա ներողություն եմ խնդրում այդ զոհվածների, գերիների, ծնողների նկատմամբ գնդակի նման այդ մարդկանց տշում է։ Չկա մի պաշտոնյա, որը տանում են Պաշտպանության նախարարություն, դեղից գլխավոր շտաբ, ընդեղից Կարմիր խաչ, ընդեղից չգիտեմ Ռուսաստանի դեսպանություն։ Լսեք, դուք արժանապատվություն չունեք։ Այդ մարդկանց այդ ձակերին խլեցիք իրանցից։ Տարակ ինքը հանձնել է պետությանն է հանձնել, դու այսօր պետության ներկայացուցիչ ես, դու պարտավոր ես այդ մարդկանց տեղը ցույց տալու։ Մարդը հոգու ցավը իր հոգու մեջ ասում է գոնե երեխայից դիակը տվեք։ Դու արժանապատվություն խիղճ ասվածը դու չունես։ Բայց ո՞ւմ է բանակցել Ալիև իրան ասում է փոզնիշլար գնա գրողի ծոցի ինչ ասես ասում է։ Ո՞ւմ է գնա։ Թող ընկնի Նիկոլն արդեն թող ընկնի Ալիևի ոտքերը ընկնի, թող լինի Պուտինի ոտերը ընկնի, թող լինի չգիտեմ այն բանի խաղաղապահների որ նշանակել են, ում ոտքերն ուզում է ընկնի, թող վերադարձնի գերիներին վերադարձնի, անհայտ կորածներին կարողանան հայտնաբերել այսօր տարբեր տվյալներով կա որ 300-ից ավելի անտառներում մարտիկ կան թե զինվորականներ են թե եւ կամավորականներ են ինչ միջոցներ եք ձեռնարկում ամեն անգամ փափուկ բարձ եք դնում ծնողների գլխի տակ ասում եք գնացեք երկորից հետո գնանք երկորից հետո բայց նույն ծնողները պիտի հասկանան որ այդ ժամանակահատվածը ձեր երեխաներին վերադարձնելու այդ ժամանակահատվածը դուք կորցնում եք Պատկերացնում եք այս ժամանակահատվածը սա ոչ միայն Նիկոլ Փաշինյանը ինքը որպես ղեկավար է ցինիկ, սա ընտանիքն է լրիվ ցինիկ։ Պատկերացնում եք այս իրավիճակում, երբ որ մենք այսքան կորուստներ ունենք, ասում ողջ ազգը սկում է, ողբում է ուղակի 18-20 տարի այդ մարդը պահել, մեծացել, պետության հանձնել, իր երեխու դիակը չի կարողանում բերի, ցինիկաբար։ Ախր գիտեք ուղակի Կինը ինչ ասում, երեխայի ձեռքից ասում, դժվար է խաղալիքը վերցնել եւ փոխանցել։ Զվարճանում եմ արդեն ինչ եք ուզում։ Դուք այս ինչ ցինիկ ընտանիք է ձեր ընտանիքը։ Դուք ամոթի զգացողություն չունեք։ Դուք մարդկանց ձեռքից իրանց երեխեքին եք խլել։ Դուք դավադրաբար տարակ երկիր եք, հողն եք հանձնել, հա, դավադրաբար տարակ երեխաների գլուխը կերակ, հիմա ասում ես երեխայի ձեռքից խաղալիքը վերցնելը դժվար է։ Վերջ տվեք ձեր ցինիզմին, ավելի ճիշտ, ձեր ցինիզմը պահեք ձեզ, հեռացեք, գնացեք ձեր ընտանիքով, ձեր ցինիկությունը շարունակեք որտեղ ուզում եք։ Թույլ տվեք, որ մենք հասկանանք, թե ինչ ենք անելու այս ծանր իրավիճակից, ինչպես ենք մեկ դուրս գալու։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։